Աստված։ Մի բան ասեմ միայն, որ մենք այս թեմաների քննարկման արդյունքում պետք է նաև անհատականացնենք։ Անհատականացնենք, տեսնենք, օրինակ, որովհետև մենք հիմա ասում ենք միջին թոշակ եւ այլն, մենք հիմա թվայնացման արդյունքում, այդ թվում պարոն Գրիգորյան, մենք պիտի հանրապետության արդեն անհատականացված վստահ լինենք, որ թոշակառու չկա անհատապես, որ պակաս է ստանում բանից, սպառողական զամբյուղից։ Պատկերացրիք ինչ եմ ասում։ Այսինքն անուն ազգանունով մարդուն պիտի իմանանք, որովհետև եթե մեկը տեսնենք, որ բանը հետվճարից նորմալ չի օգտվում եւ այլն, պետք է գնանք օգնենք մարդուն, ասենք, գիտեք ինչ, անկանխիկ արեք, այսքան բան կանենք, որպեսզի մենք, որովհետև հիմա ես չեմ բացառում, էլի, լինում է դեպքեր, որ մեկ էլ մի քանի դեպք է լինում, որ իրականում այս թվերը չեն ճշգրտվում, հետո ի ցույց է դրվում։ Դրա համար հետագայում գործիքները պետք է օգտագործենք, որ մենք քաղաքականությունը ներմուծեցին, համակարգը մեզ ասի, գիտեք ինչ, հանրապետությունում 300 թոշակառու կա, որի հետ կապված շեղում կա միջինից, եւ մենք պետք է 300 մարդու հարցը կարողանանք լուծել։